Զանգեք Սերսարքսյան, ինձ դիտի համար։ Գրավը համար չկա որևիցե, մի համար ձեր։ Դե վրա կլինի համար մի բան։ Տունը։ Անայն, ես դեռ ամսամսակը տեսնում եմ, բայց օդա որտած ինչ որ համար չեմ տեսնում։ Այս ինչ գրի։ Այս ինչ է գրած, այս ինչ գրի։ Այս Ռեժիմը այնքան սարսափած է, որ յուրաքանչյուր քաղ բանտարկյալի տեսեք ոնց է բանանում, սարսափում է Շալ բարի, ուշադիր գրեք, ձայնարեք։ Ազատ եք, էլի, ազատ եք ընդ։ Thank you.
Մամուկյան այսօր խելոք մնա, էլի հետը պրոբլեմ չլի։ Դնքեցի, ասում եմ խոստացել եմ ոչ։ Մի բակ։ Լորվա, ախերի։ Ich habe das nicht gemacht.